81-ամյա Սերգեյ Հարությունյանն ավելի քան կես դար հայերի ու ադրբեջանցիների հարսանիքներում կլարնետ է նվագել։ Տավուշի մարզի Կոպ գյուղին սահմանակից ադրբեջանական գյուղերում բոլորը գիտեին նրան։ Պատմում է, որ իր 3 հոգուց կազմված խմբով քեֆից քեֆ էին գնում, ուրախացնում, գումար աշխատում, առանց պատկերացնելու, որ մի օր հարևաններն իրար ծուռ աչքով են նայելու։ Ղազախին գնացել Ադրբեջանում, վերին գնացել նվագել, նրանք շատ նրոգություն սուննաթ են ասում, որ երեխաներին կտրում են, որ նա արդեն հայերից ու թուրքերից ջոկող են նրանք։ Այդ արարողություններին գնացել ենք, մասնակցել ենք, նվագել ենք։ Այնտեղ ես հիշում եմ, տանում էին մեզ մի անկյունում, նստում էինք, մեկ էլ նրանց այդ ղեկավարը գալիս էր ասում, ուստա չալ Ադամ գյալեր, նվագի մարդիկ են գալի, այդպես մարդիկ, մեկ-մեկ, իրեք-իրեք, հինք-հինք գալիս էին իրանց, հարցը տալիս էին, այդ տան տիրոջը ինչ որ տալիս էին, ու նստում էին մեկ-մեկ բաժակ բան խմում, գնում, այդպես համարը 2-3 սուտ կա, այդպես Ադամ գյալեր, ուստա չալ, ասում է, դու նվագի մարդիկ են գալի, եղել է, նրանց մոտել ենք եղել, նվագող ենք եղել, ադրբեջանական երաժշտություն ենք եղել, նվագող եմ եղել, ամեն ինչ էլ գիտացել եմ, կնվագել եմ, մարդկերած ուրախացրել, բարեկամ են եղել, մոտիկ ենք եղել, բայց թշնամացրին ուղակի, անտեղի։ Հիմա էլ առաջվանը չէ, մատները նախկինի նման ճկունչ են, կլարնետի ու դաշնամուրի ստեղների վրա սահեցնել չի կարողանում։ Նոյեմբերյանում ու Կողբում երաժշտական դպրոցներ հիմնադրած ու տասնամյակներ շարունակ հարյուրավոր աշակերտներ տված երաժիշտն ասում է, իմացածն ու երաժշտական գործիքները որդիներին ու թոռներին է փոխանցել, նրանք են նվագում։ Բայց Հայաստանին պատուհասած վերջին ողբերգությունից հետո երաժիշտների ընտանիքում երգացանկը փոխվել է։ Հակառակորդ դարձած հարևանների հետ համատեղ տոնախմբություններից հիմա միայն հիշողություններն են մնացել։ Ընտանեկան ալբոմներում ադրբեջանցիներից լուսանկարներ չի գտնում։ Հայգիդի հա։ Բա, ես էլ դու ես։ Ես չես կանջար, ես էլ էլ ապրտեկոց։ Մի ժամանակ ասեն մոլոդս տետը ռադս, հինա ես որ մեծած էլ եմ ասեն ստարս տետը ռադս։ Երկե դելա ռադես պետքա դրա ռադեսը որն է դա ի՞նչ մեծացել է ոչ կարում ես նվագ ես ոչ կարում ես խոսես դրա ռադեսը որն է ասում են նախկին բարեկամների նկատմամբ հատկապես վերջին պատերազմից հետո առաջացած թշնամանքը չի կարողանում հաղթահարել բայց մանկավարժ կնոջ Նելի Մամյանի հետ խոսքու զրույցի ժամանակ հաճախ եզրահանգում են թե հայերը ներողամիտ են մի օր գուցե ամեն ինչ հարթվի Նրանց մոտ չի հարցրել, էլի հայ մոտ ստացվի, էլի բարեկամություն տանեն, նրանք չէ։ Ես շատ շնամաբար եմ տրամադրված, շատ, որ այդքան զոհ տվեցինք, ինչի համար տվեցինք, 5000 երիտասարդ 18 տարեկան պատկերացնում եք, այդքան ընտանիք ենք ունենալու Հայաստան, ուր գնացին, էլ չեմ ասում, թե ինչքան վիրավորներ, ինչքան, տելևիզորի առաջից չեմ հեռանում, անընդհատ նայում եմ, զայրանում եմ, բայց դե ինչ պիտի անենք, չի լինի էլ, երբեք չի լինի, որ գնում են ընդեղ խոստանում են, ասում են, թե լավ հարաբերության մեջ կլինք, կլնի իրանց մոտ կլնի, եթե երիտասարդիկ ու լուխ կտրեն ցիցանեն, նրանց մոտ այդ որևէ բան կլինի, չի լինի, էլի հայերի մոտ կլինի ներողամտություն, էլի կասեն հա հաշտվինք, ապրինք, որովհետև ճիշտ ասած մեր տեղն է շատ նեղա, շրջապատված ենք թշնամիներով, կարողա լռենք։ Քաղաքականությունից էլ արդեն գլուխ չեն հանում։ 2 տարի առաջ լավ հույսերով են ձայն տվել այսօրվա իշխանությանը։ Հիմա բոլոր հույսերը մարել են, ասում են։ Համոզված են իրավիճակից դուրս գալու միակ ելքը արտահերտ ընտրություններն են։ Չգիտեմ, հարմար, չեմ ասում, թե այս հիմա այս պայքարողները կարող են հրաշքներ գործել։ Չեմ ուզում այդ ասեմ, բայց համենայն դեպս ինչ որ նորություն կլինի,
երկրի համար, Հայաստանի համար ինչ որ մի լավ բան կլինի։ Իր աճեցրած խաղողը գինի էր դարձրել միայն ուրախ սեղանների շուրջ կենացներ խմելու համար, բայց ամեն առավոտ նկուղ է մտնում, կնոջ աչքից հեռու մի բաժակ խմելիս հազարավոր զոհված տղերքին հիշում ու խաղաղություն աղերսում։ Աշխարհի խաղաղություն եմ ցանկանում ամենակարևորը, ինչ որ կա նրանով յոլակերտանք, այնպես որ կարող ենք, դե ոչ չլիք։ Ոխ, այ։